Oh, Xútic, yo no, Xútic. Sir una pera, Xútic. Հավջես կայֆի տակ ես մա դուրսի։ Ասենք հիմա մատ անենց նորություն եմ ասելու քեզ, որ դրանից հետո ես չգիտեմ ինչ պիտի անես, որ այս աղջկան բավարարես։ Ինչ կա։ Սա խեչ, մա դու ասա դու պատրաստ ես, Մաշա այդ հիմա քրքրես։ Դու հաստատ մի բան արել ես։ Ուրել ես արա։ Հո։ Ուրել էի, ուրում եմ, ուրելու եմ։ Եղիշը չարանց, մեկ պատար պլանի դաշտից։ Ինչ։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ ձեր կատուն չունի այդքան տաքություն։ Մի քաշ պլան վրքաշի, գործը իսկույն կբացի։ Մաշ, ոչմ յանտու, գնա գործի, թե ավեսը չունեմ։ Ախք, ասենք լավ էլի տրամադրությունս, թող երկու բառ երկեմ էլի։ Տոնպապան լոմք ես, ցայրում է, որ վախտի միլիցա ես աշխատըխք։ Են մալի թեման ինչ արիր, խոսացիր հետը։ Դե բայտ եմ ասում էլ, իմ այդ նորմալ նորություն ունեմ, ու ասեմ ավելին, այդ նորությունից հետո թղաճան, դու պարտավոր ես ինձ մաղարիչ անել։ Զզվսրիր, ասա։ Եսովա։ Շատ գիտեմ ովա, բայց ես մարդը կլենտա, մեր մոտ շուշուտ գալիսա։ Ես վլեշկը է տալի։ Պարս չի ենա, պարս զերևումա, ինվորմացիա է տալիս։ Ես մեր կամերայի զապիսներն է, ովա գալի է թում ինչ ենք անում, եսի աշկիսը ինվորմացիան տվել է։ Ես թում այսի կարևոր բանը, ասի ոնց չասեմ քեզ, էլի։ Պարզա։ Դե ասա, ինչ անեմ հիմա ես սրան։ Ոչ մի բան, կասեմ։ Ինքը գիտի։ Չէ, չգիտի։ Բան չասես, ես կասեմ ինչ անես։